տարբեր հյուրեր, հա, ասել են անպայման, եթե Backbone եթե չես խոսած, հա, անպայման խոսա։ Backbone branding, ու այդ ինչա, ասում ենք օրինակ Յանի Շիշը հիշում ենք, դարձնել Հայաստանը աշխարհում դիզայն կենտրոններից մեկը շատ բարձր հնչում։ Տեսեք, մենք մեր բնակավարը ուզում ենք տեսնել աշխարհի կենտրոն։ Հա, ասենք թե տեսականը ձևակերպեցիր, բա ինչ պետք է անենք։ Դիզայն ու բրենդինգը ռազմավարական իմաստով ինքը զենք է։ Ողջույն, ես Հայկն եմ եւ դուք դիտում կամ լսում եք Network Nation podcast-ը ամբողջ աշխարհում կատարվող հայկական նախագծերի մասին, որոնք միտված են Հայաստանի զարգացմանը։ Այս էպիզոդը կարող եք դիտել Boom TV-ի եթերում եւ հասանելի է նաեւ Network Nation podcast-ի YouTube-յան ալիքով եւ ցանկացած podcast application-ով։ Այսօր իմ հյուրերն են Backbone Branding կազմակերպության հիմնադիր, իմ նախագահ եւ ստեղծագործական խմբի ղեկավար Ստեփան Ազարյանը եւ ստեղծագործական խմբի ղեկավար Լուսի Գրիգորյան, բարև եկեք ինձ հյուր։ Ողջույն։ Ուրախ եմ շատ վերջապես ձեր հետ հանդիպեցինք։ Նայեք, միջև Backbone-ին անցնելը, պետք է խնդրեմ կարճ ներկայանաք, հա, ամեն մեկը, ոնց որ ձեր կյանքի ստորին, հա, որտեղ ծնվել, որտեղ մեծացել, բան ինչ եք սովորել ու հետո անցնում ենք Backbone-ին։ Սկսում ենք քեզ, Լուսի։ Շատ լավ, շնորհակալություն։ Երևանում եմ ծնվել եւ ավարտել եմ Հայաստանի Պետական Տնտեսագիտական համալսարանը մասնագիտությամբ շուկայագետ, մարքետոլոգ ասվածը, բայց ինձ գտել եմ հենց բրենդինգի ոլորտում ու իմ մասնագիտությունը ինձ այդ հարցում շատ օգնել ու ցավում եմ իհարկե, որ համալսարաններում այդքան խորացված այսպես զուգահեռ ճյուղերի ուսումնասիրության վրա ժամանակ չի տրամադրվում ու այսպես դուրս ես գալիս ինչ-որ մոլորության մեջ, բայց ինձ այդ հնարավորություն են ձեռվեց ու ես այդ աշխարհը բացահայտելուց հետո էլ չեմ ուզում դեռից դուրս գամ։ Այդպես։ Okay, super. Դուբա։ Ես ծնվել եմ Երևանում, Հայաստանում, սովորել եմ Հայաստանում, մեծացել, կայացել եմ Հայաստանում։ Իհարկե շատ խիտ եւ շատ շնորհակալ ճանապարհ անցել եմ մինչեւ Backbone-ի լինելը, հիմնադրումը, որը հիմնեցինք ընկերոջս հետ, հետո ինքը մի տարի հետո դուրս եկավ ու սկսեցի արդեն կայացնել թմակիցների հետ, հա, այլ թմակիցների 10 թվականից ոնց որ Backbone-ը կա, վերջին տարիներին հատկապես պատերազմից հետո բավականին լուրջ վերարժևորումների եւ գիտակցության ռազմավարության ընդհանուր փոփոխության շատ հետաքրքիր փուլի մեջ մտանք։ Okay, հետաքրքիր։ Այդ դրա մասին էլ խոսաս, բայց ես մեր ուրեմն կնդինային ուզում եմ ասեմ, որ ուրեմն ձեր մասին, այսինքն իմ հյուրերին ես միշտ հարցնում եմ, ասում եմ ում հետ կարելի է խոսալ հաջորդ էպիզոդը, հա, ում խորդ կտակ, ու ձեր մասին երևի ինչ ասեմ, երևի 5 հոգի տարբեր հյուրեր, հա, ասել են անպայման, եթե Backbone-ը եթե չես խոսած, հա, անպայման խոսա, ու ես կարծում եմ դա ինչ-որ բան նշանակում է, ու երբ որ մենք կողքից էլ նայում ենք, հա, ձեր Facebook-յան էջը հետևում ենք, դու ինչ-որ ամեն տարի հաղթանակներ ունեք տարբեր ինչ-որ միջազգային փառատոններում, այս տարվա փառատոնին ընդհանրապես տեսա, որ 10 մրցանակ եք շահել, չէ, ու ձեզ էլ դրա համար մի հատ էլ առանձին մրցանակ են տվել, ու այս հաղթարշավը, հա, շարունակվում է արդեն քանի տարի է, ճիշտ է, մի հատ դրա մասին կասեք քանի տարի է, ասում ես դա սարկումա ձեզ ինչ-որ շատ հետարքիր ձեր կազմակերպությունը, ու ինձ թվում է ոչ միայն ինձ, այլ նաև մեր հանրությանը, բայց ես տեսնում եմ, որ ձեր մասին օրինակ այդքան շատ մարդ չգիտի, կամ միջևեր չգիտի դուք ինչ եք անում, դրա համար ես շատ ուզում եմ, որ այսօր մի քիչ ձեր մասին խոսանք ու հասկանանք հենց այդ մենտալիտետը, հա, ոնց եք դուք այդ հաջողություններին հասնում, միգուցե մենք ձեզ այնց ինչ-որ բան սովորենք, էլ այսօր։ Հիմա եկեք մի հատ Backbone-ից խոսանք, ինչ եք անում ու հա ոնց է ստացվել, որ այդ զարգացումը տենց վերելա է, այսինքն ինչ-որ բաներ էլի։ Զբաղվում ենք branding-ով, design-ով, եւ մեր աշխատանքը
կուլիսային աշխատանք է, հա, մենք ուղիղ կապ ունենք գործարարների, բիզնեսմենների, արտադրողների հետ, ու այդ է պատճառը, որ մեր մասին լայն հասարակության մակարդակով չգիտեն, գիտեն աշխատանքները, որոնք մենք անում ենք, շատերն ասում են, օ, էս դուք եք կար, էս էլ եք դուք կար, վաո, էս գրեթե բոլոր սուպերմարկետի լավագույն, ասենք հայկական արտադրության ուշներ, սենց կոմենտներ, հա, ձեզնից են դուրս եկել։ Ես թույլտուր մի քիչ համաձայնեմ, բայց քո հետ, այն իմաստով, որ իհարկե մենք կուլիսներում ենք ու մարդիկ հիմնականում մեծ մասը հասարակության ճանաչում են մեր գործերը ու երբ որ օրինակ ասում են Backbone Branding, օ, այդ ինչ է, ասում ենք օրինակ Յանի շիշը հիշում ենք, բոլորը ասում են, հա, ու այտենց արդեն պատկերացնում են մենք ով ենք, բայց ոչ միայն պայմանավորված է նրանով, որ մենք կուլիսներում ենք ու դրա համար մարդիկ մեզ չգիտեն, այլ նաև նրանով, որ ես դա համարում եմ փոքրիկ բաց թողում մեր կողմից, որովհետև մենք բավարար ուշադրություն չենք դարձրել հանրությանը մեզ ներկայացնելուն, հա, գտնելով, որ դա էական չի, ավելի շատ ոնց որ մեր ամբողջ ուժերը, ռեսուրսները կենտրոնացրել ենք նրա մեջ, ինչ անում ենք, իսկ լուսաբանելուն գրեթե միջոց չենք տրամադրել, հա, խոսքս ֆինանսների մասին չի միայն, բայց հետո վերջերս են գիտակցել, որ այդքան էլ ճիշտ մոտեցում չի, որովհետև այն ինչ որ մենք անում ենք, ոգևորում է նաև մյուսներին, ու ոչ թե զուտ PR նպատակ պիտի հետապնդել դրանով, այլ ուղղակի մարդկանց իրազեկելու, որ այսպիսի բաներ տեղի են ունենում Հայաստանում, ինչը շատ ոգեշնչում է, շատ ոգևորում է, մենք վերջերս արդեն զգացինք, որ իրոք շատ մեծ էֆեկտ ունի, ու արդեն կենտրոնացել ենք նրա վրա, որ հնարավորն է շատ մարդիկ իմանան դրա մասին։ Ես մի քանի էպիզոդ առաջ համոզեցիր, հա, բանի նարեկի հետ էի խոսում TCF-ի, ու ինքը ասում է, ինչով էլ տարբերվում ոնց որ հայկական ստարտափը ամերիկյան ստարտափից, եթե ասենք 5 հոգանոց խմբով են սկսել, ամերիկայում այդ 5-ից ուրեմն 2-ը մարքետոլոգ են, 2-ը վաճառքի մասնագետ են, մի հատ ծրագրավորող, Հայաստանում 5-ն էլ ծրագրավորում է, ու ամեն մեկը փորձում է մնացած գործառույթները ինքը անել, այսինքն հա, այդ PR-ը, այդ մարքեթինգը ոնց որ թե մեր ամենա ֆոկուսի մեջ չի լինում, էլ այս օրաբար ասում եմ, մենք լավն ենք, տեղները չգիտեն, հա, այդպես է, հա, իսկ իրանք հասկացել են, որ նա պիտի դու քո մասին ինչ որ տես կանես, քեզ վաճառ ես էլի, կոպիտ ասես, կամ մինիմում ցույց տաս քո աշխատանքը, որովհետև մասնավորապես ձեր դեպքում էլ շատ հետաքրքիր է, ես իրական առաջարկում եմ, որ մեր որ հիմա նայեմ, կարակ մտնենք Facebook ու Backbone Branding-ի Edge-ը թերթեք, հա, այս զրույցին զուգահեռ ու տեսնեք ինչ փաթեթավորումներ կան, ես ունեմ մի քանի հատ իմ ամենասիրածներն են, այդ օճառի վրայի, այդ չգիտեմ այդ ինչ կենթանի է, մարդ է, չգիտեմ, հա, այդ օճառն է, հա, այդ օճառն է, կին օճառն է, այդ մեղրի վրայի այդ արջեմ, որ ասես նայում ա, շխելագարում եմ, ու գիտես մնա հետարքիր, որ ձեր այդ աշխատանքը դու ասես անընդհատ ուզում ես նայես, էլ դու չես, ոնց որ չես հագնում, ես անընդհատ նայում եմ, ասում ա այս դետալների վրա է ինչքան աշխատանք է արած ու ինչքան էսթետիկ է այս ամեն ինչը, այսինքն դա իմ առաջի տպավորությունը ձեր աշխատանքից, որ շատ էսթետիկ է, շատ դետալների բոլորի վրա ուշադրություն դարձված է եւ նաեւ շատ հումորային է, ոնց, հա, ոնց է բավարար այդ կոնցեպտները դուք մտածում, ոնց է այդ ամեն ինչը տեն ստեղծում, էլի տենց հատուկ դասեր չենք անցնում ամենու համար, հա, բայց ազատ երևակայելու եւ ազատ մտքին տեղ տալու տաղանդավոր մարդկանց միջոցով, թիմի անդամների մասին է խոսքը, հետևողական եւ արդեն իհարկե մեթոդը, մոտեցումը դետալների ուշադրություն դարձնել, կապերին, գաղափարին, իմաստին, քանի որ ինքը դիզայն ու բրենդինգը, ավշտի բրենդինգը ինքը մի քանի հարցերի պետք է պատասխան, ինքը միատար եւ հարթ միաբևեր երևույթ, ինքը բազմաբևեր երևույթ է, պետք է պատասխանի շուկայագիտական կանոններին, պետք է պատասխանի վաճառքի կանոններին, պետք է պատասխանի դիզայն էսթետիկայի կանոններին, պետք է պատասխանի տրենդների մարդկանց վրա ազդելու, գրավելու շադրությունա, եւ հա, սենց ու արդյունքում այդ բոլոր հարցերին
պատասխանելով ոնց որ լուծումները տալով լինում է փոքր-փոքր հաղթանակների համախառն հաղթանակ, որը այդ աշխատանքը վերջնական այդպես տեսկաստան։ Եվ կուզեի շեշտել, որ մեծ հաշվով թիմ աշխատում, պրոֆեսիոնալների լուրջ թիմ աշխատում, սա սուպեր հատուկ եմ շեշտում, սուպեր թիմային աշխատանքը։ Այն որ բազմից եմ ասել, այն որ հայերն ասում են, դե հայերը կամ մեկ մեր մասին ավելի շատ ենք ասում, քան օտաները։ Հայերը թիմա ինչ են, հայերը դու համաձայն ես դրա։ Ես գործով եմ ապացուցում, որ ես թիմի մի մասն եմ։ Հա։ Եվ որ մեր աշխատանքը, այն արդյունքը, որ մենք տալիս ենք, սուպեր թիմային նպատակային ենք ամեն օր փորձում ապացուցել, ոչ թե ուղղակի անում ենք, համել դրա մասին խոսում ենք, չէ, հատուկ նպատակային։ Ու անգամ մեր թիմ թեկուզ եւ գալիս են տաղանդավոր մարդիկ, բայց անհատական, անհատներ կամ անհատ խաղացողներ, որոնք թիմի հետ չեն մերվում, զուլվում, ցավով չի ստացում այդ աշխատանքը, համագործակցությունը չի ստացում։ Այն որ ասում ես, ինչ ափսոս, ինչ լավ տաղանդավոր, ինչ լավ գործ կարենք միասին անենք, բայց այդ արդեն համակարգը սարքված, այդ փոքր կորիզը, հիմա այդ միջուկային այդ, հա, կորիզը որ կարա հավաքի իրա շուրջ, հիմա այդ պրոցեսի վրա ենք աշխատում, որ իրա շուրջ հավաքի արդեն ուսանողների, երիտասարդ ինտուզիաստների, բայց մեր տեսակից թիմայինով, սենց էլի գոնե թիմայինով, որովհետև եթե թիմը լավ չի մերվում իրար հետ, ինքը լավ արդյունք չի կարողանում։ Հա, կայքայվում է։ Իսկ օրինակ քո կարծիքով ի՞նչն է հենց ձեր թիմի կամ ինչի շուրջ եք դուք հավաքված, էլի։ Դες օրինակ տարբեր մարտիկ եք, ամեն մեկը շատ ստեղծագործ մտքով, հա, դուք միանում եք, ու այդ թիմը ինչի շուրջ է հավաքված։ Շատ լավ հարց է, բայց հետաքրքիր մի բան ասեմ, մենք բոլորովին վերջերս ենք սկսել թիմով մտածել այդ հարցի շուրջ։ Հետաքրքիր է, որ տարիների գործունեության արդյունքում, քանի տարի արդեն գործունեություն ծավալելով, նոր եկել ենք, այս վերջերս եկել ենք այդ կետին, որ ինչի շուրջ ենք մենք հավաքված։ Ու հետաքրքիր էր հենց 20 թվականից հետո եկավ այդ գիտակցումը, որ եկեք մի հատ հասկանանք ինչ ենք մենք այստեղ անում։ Ու մեզանից բավականին երկար ժամանակ պահանջվեց մեր թիմից, որ մենք գտնենք այդ հենման կետը, որի շուրջ բոլորս հավաքվել ենք այդտեղ ու շարունակում ենք մեր գործունեությունը։ Ամիսներ տևած քննարկումներ, ինչ որ անհամաձայնություններ, այդ փուլերով անցնելուց հետո վերջապես ձևակերպեցինք, որ մենք այդտեղ ներկա ենք, մենք աշխատում ենք որպես թիմ, որովհետև ուզում ենք, որ մեր աշխատանքով վերափոխենք մարդու կյանքը, բարելավենք մարդու կյանքը, ով որ ի վերջո տեսնելու է, ասենք, այդ պրոդուկտը կամ օգտվելու է դրանից, եւ նաեւ այդ պրոդուկտի ստեղծողի կյանքը, հա, ոչ միայն օգտագործողի միայն։ Այսինքն դա տենց ուղիղ իմաստով, հա, ուղղակի եւ նեղ իմաստով ինչի համար ենք մենք հավաքվել եւ ինչ գործ ենք անում, մենք այդ լինզայի ոնց որ միջով ենք նայում մեր աշխատանքներին, արդյոք դա ինչ որ դրական բան տալու է այդ օգտվողին, թե ոչ։ Ոչ միայն ֆունկցիոնալ առումով, այլ նաեւ էսթետիկորեն, եւ ի վերջո խնդիրը լուծելու է, իր արժեք դրված խնդիրը լուծելու է այդ բրենդինգը, թե ոչ։ Եվ մյուս կարևոր ավելի մեծ կետը, տեսլական կոչվածը, որ մենք մեր համար սահմանեցինք, հետաքրքիր էր, որ բոլորինս կապված էր Հայաստանի հետ, եւ այն ինչ որ մենք ուզում ենք անել եւ այն ինչ որ մենք անում ենք, չենք ուզում, որ արվեր զուտ նրա համար, որ մեզ գովաբանեն ու ծապ տան եւ ասեն, ու ինչ լավը, ինչ որ կոմենտներ գրեն սիրուն մեր պոստերի տակ։ Մենք ուզում ենք, որ Հայաստանը վերջին հաշվով դրանից շահի եւ աշխարհը լսի մեր ձայնը եւ մեր մասին իմանա, ինչին մենք այսպես ենց նպատակադրված գնում ենք եւ փարկացու, որ արդեն ամեն տարեց տարի այդ քայլերը խոշորանում է եւ մենք գնալով ավելի շատ ենք լսում Հայաստան անունը տարբեր հարթակներում, դա մեզ շատ է ոգևորում, շատ է մոտիվացնում, ու կարելի ասել, որ դա այն ամենախոշոր կետն է, որ մեզ համախմբում է, որից հետո արդեն նաեւ մեր բուն նպատակը այդ մարդկանց կյանքը դեպի լավ փոխել է, որովհետեւ ի վերջո բրենդինգի իմաստը հենց դա է, որ դու ինչ որ օգուտ տաս են մարդուն, որ օգտվելու է դրանից, էլի, ոչ թե դենց ձևական, էլ իսկապես ինչ որ փոփոխություն դրական մտցնես, փոքր կամ մեծ։ Հավստաբար։
Ce bani ai ales? Mie tarkir dăjvac, ești vercin. Am sva întâscum, London Turnerul Țarraj. Penta Awards, iha. O gnațornere, voroșeleng, ce gnaing. Think am încăpat septembrie 13, pat antasirken paterazmi bahumneri et larvats vichakin u spasumnere anorosh batsakan larvats ha u inch sartov petka gnal eli chgites vagh incha linelu vonts a linelu yev inchkanov es petko yerkrin ko untanikin kokhkin linelu et paydrutsam ha u ce gnațornere, ես դեպքում լուսին մասին ասեմ, որ սկսեցին հետ համոզել, հա, ու հետարքիր էր այն կոտրվեց այն համոզմունքը, որ չէ, որոշված էր չգնալ, ու սենց շատ բան, հա, էմոցիոնալպես շատ մին, լուսին մի հետ փաստարկ բերեց, որ կոտրեց ռիվ, բոն, սարուցը այսպես ասած կոտրեց, հա, սեց հիշում ես 20 թվականին, երբ որ մենք ժողով արեցինք պատերազմից հետո, մեկ ամիս հետո, որ մինչ ինչ ռազմավարություն ենք որդեգրել, մենք ռազմավարություն ենք որդեգրել, որ մի քանի անգամ արի շատ պետք է աշխատենք, մի քանի անգամ արի արդյունավետ պետք է աշխատենք, և հիմա աշխատել ենք, արդյունավետ ենք եղել, հիմա ժամանակն է եղել եկել, գնալ, փաստել, բերել ու աշխարհին ցույց տալ, ու ես իսկապես այն հասկացա, գիտակցումով գնացինք, երևի ես շատ եմ ճամփորդել տարբեր երկրներով, քաղաքներով, բայց ես իմ առաջին չուզենալով ճամփորդելու դեպքներ, հա, ու մեր մոտ այդպես էր, որ մենք գնում ենք կոնկրետ նպատակով, գնացինք, վերցրեցինք, եկանք, այսինքն մենք աշխատանքի ենք գնացել, ոնդեղ 11 անգամ բեմ ենք բարձրանում, էմոցիաների կեսից շատը ցուցադրական բնույթ ուներ, հա, բայց մեծ հաշվով ընկերներից մեկն է Գևորգ Պողոսյան, որ խորհուրդ է հարցնում, ասում է Գև, գնանք, չգնանք, ինչ կաներ դու, ինչ խորհուրդ կտաս մեզ, միանշանակ ասում է պետք է գնալ, եւ ես կուզեի շեշտել այս միտքը, որ իրանից տեսեցի առաջ անգամ, վերջապես մենք պետք է սովորենք, որ մենք ապրում ենք պատերազմական շրջանում, ոնց որ դա նորմալ է, ես իմ համար որոշել եմ, որ խաղաղությունը այդ երևի կլինի, ցանկալիա որ լինի, բայց ամեն դեպքում չեմ սпасելու խաղաղություն լինելու, ապրելու եմ պատերազմական շրջանում եւ պատրաստվելու եմ ամեն օր, բայց սա էլ պատերազմի մի տեսակ է, այսինքն մշակութային տնտեսական պատերազմի ֆրոնտում մենք մեկ էստեղ մի ֆրոնտ պահում ենք, կամ երկու ֆրոնտ։ Ուհ։ Դա ասենքան հետաքրքիրա, որ նույն Գևորգի հետ է, որ խոսում ենք, Ռե Արմենիայի հիմնադիրն է, իր այդ էպիզոդ ունենք, ով որ YouTube-ով հիմա նայում է, իրանց մոտ վերևը այդ link-ը ցույց է տալիս, ոնց որ բոլոր այդ մարդիկ կամ բոլորը, հա, հյուրերի մեծ մասը իր գործի մեջ անընդհատ այդ Հայաստանի թեման կա, հասկանում ես, այսինքն մենք անում ենք sense-sense բան, բայց նաև մենք անում ենք, որպեսզի Հայաստանը, չգիտեմ, հաղթի, ընդհանրենք կամ լավ դրսևորի իրան այս ինչ ոնց որ թատերա բեմերում, ու իմ տպավորությամբ այդ ամեն ինչը տալիս է քեզ մի հատ ինչ որ էքստրա ոնց որ մոտիվացիա քո աշխատանքը ավելի լավ անելու համար, որովհետև ոնց որ նպատակը դառնում է քեզանից մեծ, ասի իմ նպատակը ինչի, որ դու, չգիտեմ, ավելի լավ մեքենա քշես, ավելի լավ հեռախոս ունենաս, մյուսը տուն առնես, մյուսը կամ գնաս հանգստանալու, այլ նաև շատ ավելի մեծ ինչ որ քեզանից մեծ շատ մարդկանց հա դա մի անգամից վերաբերում քո երկրին, դուք էլ եք դա տենց տեսնում էլի, թե չէ։ Այո, ու հենց պատերազմից հետո 20TV այդ գիտակցումը շատ ավելի պարզ է զգում, որովհետև երբ որ կանգնած ես ինչ-որ կրիզիկական մի կետի առաջ, որ չգիտես, վաղը դու կլինես, թե չես լինի, սենց ամեն ինչ ավելի սառն ես ընկալում ու զգում, ու մենք այդ պահին այդ թիմի համար մեր ինչ-որ բեկումնային կետ էր, որ գիտակցումը եկավ, թե ինչի համար ենք մենք այդտեղ, ու դրանից հետո մեր գործունեությունն էլ, մեր աշխատանքն էլ, ամեն ինչ էնտուզիազմը մի ուրիշ թափ ստացավ եւ ուրիշ անկյուն ոնց որ գծեց էլի մեր մեր ընդհանուր գործունեության մեջ։ Գիտեք, մեր համար դա կարևոր էր, որովհետեւ
նախ ասեմ աշխատանքի բնույթը փոխեց։ Մենք չենք, ընկերությունը փակել ենք եւ տեղափոխվել ենք ՊՕԱԿ, մեդիա բանակին ենք միացել, մեր ամբողջ ընկերությունը համակարգիչներով, մարդկանցով, հա, ու կատարում ենք բոլոր այն առաջադրանքները, որ մեր առջև դրվում էր։ Պոստերներ պատրաստել։ Հա, պոստերներ պատրաստել, արդ միջազգային շուկայի վրա, միջազգային հանրության վրա ազդելու։ Պատրաստում ասեմ, ծանոթվում։ Պատրաստումի հենց ընթացքում մենք գործունեություն չենք ծավալում, կոմերցիոն, հա։ Ու դրանից հետ գալ ու նորից ինքը լուրջ պաուզա էր, շատ լուրջ, հոգեբանական, ժամանակային, ֆիզիկական։ Այսինքն, օքեյ, հիմա մեր այս ընկերություն, ինչ որ մենք անում ենք, այդ հարցը մեզ տալիս ենք, ինչ որ մենք անում ենք։ Ումա պետք։ Ումա պետք։ Մենք կարողացանք նենց անենք, որ սպատերազմը չլինի։ Այսինքն, այդ նման տիպ հարցերով ու մենք կարող ենք անենք այնպես, որ այս պատերազմը ավելի մեր օգտին ընթացք ստանար, հա։ Ու սենց հարցերով մենք եկանում ենք մտքի, որ ամեն օր պետք է ավելի շատ աշխատենք։ Սկզբից տարօրինակ էր հնչում, բայց այդ մարտահրավերը ավելի կարևոր էր, քան մեր պատկերացումներն ու խուսանավումը դժվարություններից, հա։ Ու այդպես ստացվեց, այսինքն 21 թվականին մենք ավելի բարձր արդյունք գրանցեցինք, 22-ին ավելի քան 21-ը, ու երբ որ հասանք արդեն ոնց որ մրցանակներ վերցնելու պահին, հասանք Լոնդոն մրցանակների վերցնելու պահին, հասկացանք, որ մենք ամենաշատ ռեզուլտատ գրանցող ենք, գրանցած ընկերությունից երկու անգամ շատ արդյունք էին գրանցել, ու այդ ոնց որ փաստվեց։ Հիմա մի հատ կարաս ասես այդ ձեր վերջի մի քանի տարվա, նախ քանի տարի է, որ գնում եք Paint Awards, հա, ու ինչեր եք, ինչ մրցանակներ եք ստացել միջև հիմա։ Մասնակցում ենք 13 թվականից, գնում ենք մրցանակի հետևից վերցնելու 15 թվականից, 19 թվականին առաջին անգամ դարձանք տարվա լավագույն ընկերություն աշխարհի մասշտաբով, 20 թվականին կրկնեցինք այդ ոնց որ տիտղոսը, 21-ին լավագույն հնգյակի մեջ էինք, 22-ին դարձանք ամենաշատ մրցանակներ վերցրած եւ մետաբոլ ամենա դիտոսավոր թիմը աշխարհում։ Paint Awards-ը, ես ոնց հասկանում, ամենա ոնց որ պրեստիժն է, բանն է, չէ՞, ոնց որ Օսկարն է։ Մրցույթներից։ Այդպես ենք ասում, որ մարդկանց հեշտ լինի ընկալել, ոնց որ դիզայնի ոլորտի Օսկար լինի ինքը։ Հա, դե։ Իրա այդ մատուցման ձևով, իրա ներկայացնելով այդ հյուրասիրությունից սկսած այդ շոուները, որակը դատելու, աշխատանքը դատելու ժյուրիների քանակը ամբողջ աշխարից, Հնդկաստանից մինչև Ամերիկա, չկա ազգություն, երևի որ չլինի, էլի, իհարկե պրոֆեսիոնալներն են։ Ու այս տարի 5 ոսկի, 2 արծաթ, 3 բրոնզ, այո, մյուզիկ թիմը։ Ես չեմ ասած, չեմ էլ հիշում արդեն։ Ես նայելեմ, շատ ոգևորված եմ, չէ, դե սուպեր է, էլի, ու դրա համար եմ ես շատ ուզում, որ ձեր մասին մաքսիմալ շատ խոսվի, էլի։ Իսկ այդ տեսլականի ձևակերպումը ինքը ինչքանով է կարևոր ձեր կարծիքով ձեր աշխատանքի մեջ։ Ինչի եմ ես հարցնում, էլի, ես իրականում այս թեման, որովհետև մեր հանրության մեջ մենք ընդհանրապես սովորաբար տենց մեկ այսօրվա ու մի քիչ էլ վաղվա մասի մտածող ենք, բայց տենց 2-3 քայլ առաջ երևի տենց ինչ-որ պատմական փաստերից ելնելով, բան մենք այսօր պիտի ոնց որ յոլա գնանք կամ գոյա տևենք, հա, ինչ 5 տարի հետո, 10 տարի հետո, ով գիտի ինչ կլինի։ Ենթադրում եմ, դրանից է տենց եղել։ Բայց առանց տեսլականի չես էլ հասկանում, որ ուղությամբ գնաս, ոնց զարգանաս, որ նույն չգիտեմ, համայնքը, քաղաքը, պետությունը կամ ամբողջ ժողովուրդը, ազգը, հա, ոչ մի ձևի, ոնց ինձ թվում է, էլի, կամ ես չգիտեմ դրա մասին, կամ նորմալ ձևակերպված չի, էլի, խնդիրը կամ տեսլականը։ Տեսլականի մասին դու լավ ես ասացել։ Ինչպես արդեն նշեցի, ինքը շատ երկար ժամանակ պահանջող process է, բայց շատ կարևոր ու պարտադիր, ու սենց զուտ բան չի, լիրիկական ինչ-որ ժանր չի, հա, այդ տեսլական ձևակերպել, այսօր շատ ենք լսում այդ բառը, մի տեսակ արդեն արժե զրկված է թվում,
Բայց իրա կարևորություն դրանց չի պակասում, որովհետև մենք ինքնես մեր վրա զգացինք ինչքան կարևոր է դա այդ կրիտիկական կետերին, երբ որ դու պիտի որոշում կայացնես, գնաս, օրինակ նույն Ստեփանը ասաց, գնաս այդ մրցույթին մասնակցես, թե չէ, նույն հաջողությամբ մրցանակներ կարող են ուղարկել մեզ, բայց մենք սենց մեխի նման հիշում ենք, ինչի համար ենք մենք ի վերջո մասնակցել այդ մրցույթին, պահը հասել է, երբ որ այդ աշխատանքի պտուղը պիտի քաղես, ու այդ Հայաստան բառը պիտի լսվի այնտեղ հնչի, ու դու այդ պահից արդեն խուսափում ես, որովհետև ինչ-որ էմոցիոնալ բաների տակ մտածում ես, դե երկիրը սենց, բայց դու մնալով ոչինչով չես օգնում, ու այդ տեսլականի ձևակերպումը հենց այդ պահին, ոնց որ մեզ հիշացրեց, ինչ պետք է մենք անենք, ու երևի թե հենց դրանով է կարևոր, որ դու չես շեղվում ճանապարից, ու ցանկացած անորոշ իրավիճակում քեզ դա օգնում է հասկանալ, գնաս աջ թե ձախ, օրոցամբ ես գնում, այո, եւ երկրի պարագայում նույն բանն է, ոնց որ ընկերության տեսլականը տալիս է նաեւ քեզ ասելով քեզ երկիր, քեզ անհատ, քեզ խումբ, քեզ թիմ, քեզ ընկերություն, հա, տեսլականը տալիս է դիմանալու, համբերելու, հերուն նայելու, քեզից վեր բանի հետևից գնալու, թորի ծոր, երեխա թոր ծոր մակարդակից այն կողմ գնալու, եւ վերջինը շատ տեսլականը տալիս է իրան որպես միջոց կամ գործիք կամ ուժ կամ հնարավորություն դիտելու դեպքում, տեսնելու դեպքում տալիս է հնարավորություն արժեքները սերունդներին փոխանցելու, այսինքն դիմակ գայելու ներկայիս դժվարություններին, մարտահրավերներին, ու կարողանաս այդ հաղթաթուղթը կամ էստաֆետայի փայտիկը փոխանցես սերունդներին, ինչպիսին են նում տեսլականները, կարճ, երկար, հեռանկարային, անսահմանության ուղված, հա, սա արդեն հաջորդ հարցն է, եթե խոսենք մեր տեսլականի մասին, քանի որ մենք պետություն չենք, մենք մասնիկն ենք մեր պետության, մեր երկրի, ապա մեր տեսլականը պետքա հարիր լինի այդ մասշտաբի մեջ, հիմա շատերը կմտածենք, ասեն երկիրը տեսլական չունի, հետևաբար դուք էլ չունեք տեսլական, ես կարծում եմ այս պրոցեսը հրահրում է, որ ունենա արդեն երկիրը, հա, մենք մեր երկրի զավակներն ենք, ու մենք միգուցե հենց մեզնից պետք է դուրս գա այդ մեր երազանքների ու պատկերացումների ձգտումների մասով, ունենանք, դնենք մեր առաջ այդ տեսլականը, որից հետո կկարողանանք, որի միջոցով կարողանանք որպես կամուրջ փոխանցել մեր ապագա սերունդներին այդ արժեքները այդ տեսլականի միջոցով, հա։ Իսկ նա դու ունես ինչ-որ երազանք, որ օրինակ կարար համապատասխաներ մեր, չգիտեմ, պետության կամ ազգի տեսլականին։ Լինեմ անկեղծ, անգամ մեր ընկերության տեսլականը ձևավորվեց տարիներ անց, ենթադրենք 9 տարի, 10 տարի անց ձևավորվեց այդ տեսլականը, ամփոփվեց վերջին 1.5-2 տարվա ընթացքում։ Իրականում ձևավորված էր, բայց ձևակերպվեց վերջերս, էլի։ Գիտեք, ինքը ուղիղ հարաբերականը այդ հասունացման հետ, հասունության հետ, այդ ընկալումների իրական են աստիճանի հետ, որ գալիս ես ու ասում ես, «Ա, ոնց որ դե ես հասկացել եմ որնա»։ Երբ որ ընկերության մասին եմ խոսում, որը շատ ավելի փոքր է, քան երկրի մասշտաբը, երկրի մասշտաբով դեռ կդժվարանան պատասխանել, էլի։ Չգիտեմ, կյանքի ստեղողությունը կբավականացնի, միգուցե մարտահրավերները ստիպեն ավելի շուտ այդ դրան գալ, բայց ես կուզեի մի փոքր մեր տեսլականի մասին խոսել, կամ կուզեի լուսին փոխանցեի մեր տեսլականի մասին ինքը ներկայացնենք, շատ հետաքրքիր է, որտեղ տեսլականի վերաձևակերպման եւ վրայի փոշին թափտալու գործը արելա լուսին իր թմով։ Okay։ Ուզում եի համալրում անեմ խոսքին, որ այդքան ասացի, մենք ոնց որ միավորված ենք թիմով, որ Հայաստանի անունը լսելի լինի աշխարհում, բայց դա ինքնանպատակ չի, այսինքն ունկնդիրները գուցե ասեն, հա, ասենք թե լսեցին այդքան Հայաստան, Հայաստանի ինչա դա տալու Հայաստանին, ինքնանպատակ չի, որովհետև մենք ուզում ենք, որ աշխարհում Հայաստանը եւս ճանաչեն որպես երկիր, որտեղից լավ դիզայնը դուրս գալիս ու լավ բրենդինգ։ Հիմա որ ասում ենք դիզայն, լավ դիզայն կամ բրենդինգ,
գալիս են մի քանի երկիր աչքի առաջ, Մեծ Բրիտանիա, Իտալիա, Նյու Յորք, ինչ-որ եվրոպական երկրներ, մենք ուզում ենք, որ այդ շարքում մենք էլ լինենք, որովհետև մեզ մոտ դա ստացվում է, իսկ ինչի չդարձնել դա իրոք արժեք, ու որ աշխարհի հայացքը նաև մեր կողմ պտտվի, երբ որ կարիքը լինում է լավ դիզայնի ու բրենդինգի, հիշեն մեզ, էլի ոչ միայն օրինակ նյութական բաների համար, հա, ասենք կոնյակ կամ եւ այլն, ծիրան, այլն։ Ու դարձնել աշխարհը, Հայաստանը աշխարհում դիզայն կենտրոններից մեկը շատ ասենց ինչ որ բարձրահնչում, ու երբ որ մենք դա ձևակերպեցինք, ասենց թիմում ինչ որ սառած վիճակ էր, որովհետեւ մտածում ենք դրա տակից ոնց պետք է դուրս գանք, հա, ասենք թե տեսլականը ձևակերպեցիր, բա ինչ պետք է անենք, որ դա իրագործելի լինի ի վերջո։ Դե իհարկե տեսլականից չի պահանջվում, որ ինքը իրականանա, ինքը դրա համար էլ տենց կոչվում է, բայց մենք ձևակերպեցինք ենք հայլերը ու ենք հայլերի հաջորդականությունը, որ պիտի շարունակաբար անենք, որ մոտենանք մի քայլ ավելի։ Այսինքն մենք այդ մեծ տեսլականի մի puzzle-ն ենք փորձում ձևակերպել, ունենց հատուկ կամ արեստացի ինչի ինքը, այսինքն մենք չոր մեր մեջ կա այն ամբողջը, ինչից դուրս է գալի նաև այդ մենք կրում ենք այն գենետիկական կոդը, մենք մշակութային այն ժառանգության այն շերտերը մեր մեջ նստած են, որ մենք նոր բան չենք ստեղծում, շերտերը վերցանելով, հանելով, փոշին վերցնելով մենք մեր մեջ բացահայտում ենք, մեկ էլ հասկանում ենք, վաո, այս ոնց որ թե այն մեծ պատկերի մի հատիկն ենք ուզում դնենք, եւ այդ տեսեք, մենք մեր բնակավարը ուզում ենք տեսնենք աշխարհի կենտրոն։ Հետևաբար նման է նրա, որ Հայաստանը տեսնենք աշխարհի կենտրոն։ Ոչ թե զավթողական, այսպես մի բառ, հա, բնութագրում, այլ աշխարհի կենտրոն լիքը լավ բաների, բարի բաների, մարդկանց երջանիկ իրականությունների sense, էլի։ Հաստատ, հաստատ։ Չէ, այդ այնքան հետաքրքիր է, այսինքն որ ընդենք Հայաստանը լինի բրենդինգի գծով, մասով, դիզայնի մասով աշխարհի, չգիտեմ, top 5 երկրներից մեկը, հա, որ ասենք, որոնք են լավ երկրները, հայտնի, ասեն Իտալիա, Անգլիա, չգիտեմ, Ճապոնիա, Նյու Յորք, Միլան ու Երևանը, ենթադրենք, հա, այդ հասկանալի է, ինձ շատ դուր է գալիս, իրականում ես էլ եմ շատ ուզում, որ, չգիտեմ, որ, նայ, հիմա ասենք դուք մյուս տարի որ գաք, Pent Awards, հա, իրանք ասել են, այս էս բեկբոնը լեկավ, այս էս հաղթել, օրինակ էլի, հասկանես, ու ես ունեք շատ ուզում եմ, որ մնացած բնագավառներն էլ տենց լինի, լինի դա, չգիտեմ, դպրոցի, դպրոցական ինչ-որ օլիմպիադաները, որ գնում են միջազգային, չգիտեմ, մաթեմ, ֆիզիկա, մյուսը, սպորտի առումով, մյուսի բոլոր առումները, որ գան ասեն, այս հայերն կան էս էլի Երևան են անում։ Տեսեք, դա մի հատ կարևոր հանգամանք կկուզեի հատուկ շեշտել, այս ամեն ինչը կամ մեր գործունեությունը ինքնամփոփ, ներամփոփ process չի, մենք մասն ենք մի ուրիշ process-ի, ավելի մեծ, եւ դա էլ մասն է արդեն գլոբալ համաշխարհային process-ի, վերցնենք տնտեսական, հա, կա մեր երկրի տնտեսությունը, կա համաշխարհային տնտեսություն, դու ստեղ արտադրում ես, հետո արտահանում ես, դու սկզբից դեռ գործում ես եւ պատտվում ես քո տնտեսության շրջանակներում, հետո ուզում ես արդեն արտահանման մասին ես մտածում, արդեն մտնում ես տարբեր երկրներ արտահանման, այն բրենդերը, որ մենք ստեղծում ենք, իրանք միտված են արտահանման արտահանվելուն, եւ այդտեղ դու պիտի մրցունակ բրենդ սարքես, մրցունակ դիզայն սարքես, մենք այդ մրցունակ դիզայնն ենք հանում միջազգային մասնագիտական հանրությանը դատին, որտեղ արժանանում ենք այս մրցանակներին։ Խնդիրը միջազգային մրցանակներ շահելը չի, ինչպես ռուսներն են ասում, պոստսովետական մրցույթներում կա տարածված խոսքը, ասում են ֆեստիվալային աշխատանք, ֆեստիվալային, որը հատուկ ստեղծվում է մրցույթ շահելու համար։ Մենք դա չի մեր նպատակը, մեր նպատակն է մեր տնտեսության զարգացումը, մեր երկրի համբավի բարձրացումը, եւ վերջին հաշվով
նաև մեր գործունեությունը, որ մենք կարողանանք միջազգային պատվերներ կատարել, որ կարողանանք երկիր մեծ գումարներ բերել, ու մենք անցած տարի եկանք այդ որոշման, որ գնում ենք արդեն բարձր լիգա խաղալու, բյուջեները արդեն ամենաբարձր մակարդակից են սկսում, էլի, բարձր լիգա, այսինքն նաև բարձր բյուջեներով, որը մեզ մոտիվացնում է մեծ գումարներ բերել, մեր նախագծերի մասին ախոսքը արդեն, էլի։ Ահա, սուպեր է։ Բայց տեստականի մասով ոնքեր կիսատ մնաց։ Մի հատ կարևոր կետի մասին էլ եմ ուզում ասեմ, որ այդ ծանրությունը տեսլականի, որ ձևակերպում ես ինչքան մեծ է, չէ, ինքը հնչում, բայց հաջորդ էտապում գիտակցում ես, որ դու կարող ես այսքան բան անել, ու պետք չի մտածել, որ դու ամբողջը պիտի քո վրա վերցնես, այսքան բան կարաս անես, գիտակցել է, որ դու այսքանը պետք է լավ անես, ու աշխատել արդեն դրա վրա, այդ արդեն շատ մեծ բան է, այսինքն յուրաքանչյուր, երբ որ իր տեղում գիտակցում է, ինչ այնքանում և փորձում անել դա հնարավորինս լավ, այդ պազլը շատ լավ իդյալական սենց կպնում այրար։ Ու դրա համար մենք այդ տեսլականի իրագործումը չենք տեսնում մենակ մեր ձեռքերում, մենք փնտրում ենք համախոհներ ու ամեն կերպ փորձում ենք սենց վիրուսի նման տարածենք դա, որ հնարավորինս մեծ մակերես գրավի և ավելի մոտեցնի մեզ դրա իրագործմանը, բարակիչ լինի, էլի։ Իսկ այդ համախոհների առումով ոնց է ընդհանրապես մեր հայկական աշխարհում այդ վիճակը, չեմ ասում Հայաստանում, հա, մենք հիմա արդեն որպես ցանց ենք ինձ թվում գործում, որտեղ տարբեր տեղեր կան բրենդինգի ու դիզայնի թիմեր, դուք իրար հետ աշխատում եք, թե ընդհանրապես ոնց է վիճակը, էլի, կան օրինակ ձեր Backbone բրենդինգի նման ուրիշ այդտենց չեմպիոններ ձեր բնագավառում Հայաստանից կամ հայկական աշխարից, ասենք ասեմ։ Մեր ոլորտում ես չեմ ճանաչում ցավոք սրտի, ինչի ցավոք սրտի, որովհետև տարիներ առաջ 16 թվականին Շանհայում մեզ էլի հերթական մրցանակավորության ժամանակ հարց տվեցին, քանի ձերպես ընկերություն կա այս ոնց որ ֆորմատի այս մոտեցումը, ես չկարողացա ազնիվ լինել դեպքում, շատ անհարմար իրավիճակում հայտնվեցի, որտեղ ստիպված է ինչ-որ մեծ լղոզված պատասխան տա, էլի, բայց դա ես կարծում ժամանակի խնդիր է, ու հանգամանքը, պայմանը, որ կարելի է դրան հասնել, այդ խորքային վերաբերմունքն է, այսինքն խորքային վերաբերմունք մասնակցության նկատմամբ, խորքային վերաբերմունք ընդհանրապես բրենդինգը, դիզայնը, իրենք խորքային մասնակցությունը, այսինքն գիտեք այդ ինչի նման, ոնց որ դու իսկ վերաբերում ես իրան ոչ խորքային մասնակցության, վերաբերում ես մակերեսորեն, դա տենց սիրունացնող, ճաշակին ընկեր չկա եզրույթ օգտագործող, տենց մակերեսը լող ես տալի, արդյունքը կլինի համարժեք, ու այդ նմանը գիտեք ինչի, որ երբ որ թանկարժեք քարեր որոնողը չիմանա սրա մասին, որ գիտեք թանկարժեք քարը պետք է խորքում լավ փորես, չարչարվես, շատ փոսեր, այսպես ասած, փորես, որ հետո հասնես, երևի հասնես այդ քարին, այսինքն էքսպերիմենտների մասին խոսքը, անընդհատ փորձես, չհանձնվես, երբեք չհանձնվես, անընդհատ փորձես ու երբեք չհանձնես, այս պարագայում բայց պետք է փորես, երբ որ դու չես փորում, երբ որ դու չես խորանում, որ հասնես այդ ցանկալի արժեքին, ցանկալի թանկարժեք քարին, չես ունենա, բայց հիմա նույնն է դիզայնը կամ բրենդինգը կամ իրական արժեքի որոնումը, որ արտահայտվում է կամ գտնվում է նաև դիզայնի մեջ, բրենդինգի մեջ եւ գրեթե բոլոր մասնագիտություններում, ինչ պակասաբուժկությունը, հենց երևի դա ավելի կարևոր է դրա մասին խոսել, այսինքն խորանալ ու դառնալ լավագույնը, եւ դրանով նաեւ մենք ուզում ենք օրինակ լինենք երիտասարդ սերունդին, որ սենց է լինում, կամ սկսեցավ սենց էլ է լինում, երևի սենց է լինում, չէ, հենց սենց է լինում։ Իսկ առհասարակ նաեւ, եթե օրինակ մտածում եք Հայաստանը դառնա այս բնագավառում առաջատար, բայց ձեզանից բացի ոնց որ այս պահին ուրիշ այդ նույն կլասի մեջ ոնց որ խաղացողներ չկան, այսինքն դուք ոնց եք այդ մտածում, դուք ձեր շուրջը պիտի հավաքեք, հա, ինչ որ տենց ակադեմիա ստեղծեք, սկսեք կրթական բաների հետ աշխատել։ Ճիշտ նշեցի, կրթական գործոնը գերակայ է այս ռազմավարության մեջ, որովհետև համախոհներ փնտրել մի քիչ ավելի դժվար է ստացվում, քան ստեղծել կամ սերմանել, հա, մարդկանց մեջ այդ ձգտումը, ինչ որ մենք ունենք,
Ու այդ կրթական ծրագրեր իրականացնել են թուք միջև դպրոց, դպրոցի մակարդակի, հա, որ իր շուրջ կբերի երիտասարդների կամ մարդկանց, ովքեր այդտեղից դուրս են գալու այդ նույն տեսլականով, մեզ ոնց որ դա հնարավոր ուղիներից մեկն է թվում։ Ինչ վերաբերում է մեր հայաստանյան իրականությանը, որ այս պահին օրինակ այդքան հուսադրող չի, բայց ամեն դեպքում մենք ոնց որ առիթը բաց չենք թողնում, որ հնարավորության դեպքում մեր ոլորտի խաղացողների հետ թեկուս ինչ որ ընդհանուր եզր գտնենք կամ թեկուս կոնտակտ, որով կկարողանանք ինչ որ մտքեր փոխանակել եւ այլն, ինչ որ սեր մեր թողնել, որ հետագայում ինչ-որ մտածենք։ Մենք բաց ենք իրականում եւ լինում է դեպք հնարավորություններ միշտ այդ ոնց որ օգտագործում ենք այդ բացները, խորհուրդ տալու, ցույցալու, փորձով կիսվելու, հիմա ավելի բաց ենք, քան առաջ իրականում։ Հա, բայց այն չէր առաջ փակ էինք, էլի ոնց։ Ոքե հասկացել եք կարևորությունը ավելի շատ։ Այո, այո, արդեն լուրջ ենք դրան, ավելի շատ արի լուրջ ենք դրան վերաբերվում։ Լուսինա ասեց մի բան, որը ընդհանուր վերաբերում է բրենդինգի ոլորտին։ Ես կուզեի խոսել մի քիչ բրենդերի մասին, այսինքն տեսեք, բրենդինգը եւ բրենդները դրանք տարբեր բան են։ Բրենդինգը այդ պրոցեսն է, որ սարքում ես բրենդ պոտենցիալ այն գործիկը, որը դեռ պետքա դառնա բրենդ։ Հիմա այդ մեր գործունեությունը այդ միջազգային շուկա կենտրոն դարձնել, բան sense, այդ process-ն է մի բանի, որ ասեցինք համապար, ինքը փակ վիճակ չի, ինքը ինքնաբավ, ինքը համընդհանուր process-ի մի մասն է, որը ուղիղ տանում է դեպի տնտեսություն։ Այսինքն ստեղ արդեն կարևոր է դառնում մեր տնտեսվարողները, արտադրողները, օգտարքի մասնագետները, սա արդեն մեծ թիմային աշխատանք է։ Ու եթե խոսում ենք բրենդինգի կենտրոններից մեկը տեսնել Հայաստանը ապագայում, նաև կարելի է խոսել աշխարհին հետաքրքիր բրենդներ տվող Հայաստանը, որտեղ արդեն խաղի մեջ, այո, այո, պետքական կյանք փոխող, աշխարհ փոխող, նոր ոչ թելադրող, քնթի լուծող։ Մեգա բարթանում է խնդիրը։ Այո, դա արդեն բարթանում է։ Բայց անհնարին չի։ Կնենք մի բան ասեմ, ստեղ մեր մոտ բանախոսության շարք վերնագրեցին, մենք կարող ենք։ Ու այս Yes we can, այո։ Հա, we can, գա։ Մենք այս աշխատանքով, այս կանոնիկ, հա, սենց ամեն տարի մի քանի մրցանակների լավագույնը գնում ենք, որպեսզի կարողանանք, ով ուզենա մտածի կամ տեսնի իրանք կարողացել են, ուրեմն ես էլ կարող եմ։ Այդ կլինի երիտասարդ դիզայներ, ապագա դիզայներ, երիտասարդ տնտեսվար, բիզնեսմեն, արտադրող, եւ ոչ միայն, այսինքն, օ, մի ոպե, ես ինչ պրոդուկտը լավ դիզայնով կարողացավ արտահանվի, այսքան երկիր այս ծավալներով, ուրեմն ես էլ կարող եմ։ Կարևոր չի աշխատի բեյքբոնի հետ, թե չէ, կարևոր հասկանա, որ դրա կարևորությունը բրենդ ունի ուժ, բրենդ ունի ազդելուժ, բրենդ ունի դռներ բացել ուժ համաշխարհային շուկայի, հա, sense, գաղափար, ասեմ, բրենդ, ասեմ, ստեղծար եւ հետարքի լուծումներ, ասեմ, մի խոսքով։ Բազում են օրինակները մեր մոտ, բայց ժամանակը չի գտնվում։ Բրենդինգը ոնց է։ Կամ լավսամա դա ավարտենք մենք քննել։ Դասական կարևոր թեմա է, շատ նույնսա պետք որ միջազգային շուկայան։ Դասական։ Արևելյան պատասխան։ Լավ, իսկ բանը, խոսենք։ Դրա պահանջարկը մեր տնտեսվարողների, թե ընդհանրապես մեր հանրության մոտ կամ այդ գիտակցումը կա, որ հա չէ, բրենդինգը կարևոր է ու մենք պետք է լավագույնը դրան էլ ոնց որ ուշադրություն դարձնենք։ Ու բաբշե փոխվում է, դա դուք տեսնում եք, որ ասենք դրա նկատմամբ հետաքրքրությունը աճում է։ Ես կարճ պատասխանում, հետո կշարունակես, երի խնդրեմ։ Գիտեք, վերջին տարիներին շատ դինամիկ փոխվում է։ Ես մի փոքր օրինակ բերեմ։ Երբ դեռ երբ մենք ուսանող էինք, հետարքիր միսես միտք էր տարածված, ասում են, լավ գաղափարները, պատվիրատումները չեն ընդունում, հա, ոնց որ ասած, լավ գաղափարները մնում են օդից կախված, միշտ ընտրվում է վատ տարբերակները։ Հիմա հակառակն է պատկերը շատ դեպքերում, այսինքն պատվիրատուի խստապահանջությունը, խստապահանջները, այդ նորմալ է, որովհետև
պատվիրատուն դնում մեծ ներդրումներ, ինքը արդեն հեշտ ինֆորմացիայի աղբյուրներ ունի, ինչ պետքանի, ոնց պետքանի, պարտադիր չի ինքը լինի մասնագետ, բայց այդ չափումներով կարող է վերահսկի մասնագետ, արդեն ստեղ մարտահրավերը մասնագետների կամ ընկերությունների, ովքեր մատուցում են ծառայությունը, պետքա հասնի այդ մակարդակի այդ մարտահրավերներին, հա։ Իսկ լավագույն դեպքում լինում է այսպես, ասում եմ, մի հացը տուր, ալուրը տուր հաստուխին, մի հացը լավել տուր ու կող քաշվիր, որ կարողանա հարցը լավագույն ձևով լուծի։ Այսինքն հետաքրքրությունը աճում է ու գիտակցումը կարևորությունը ու ամենայն հանրականությամբ ձեր թիմը կընդլայնվի, ուրիշ թիմեր կառաջանան, որ այդ գործով զբաղվում են, էլի։ Գնում է այդ պրոցեսը, շատ առողջ ու շատ հետաքրքիր ձևով գնում է։ Չբան։ Ուզում եի նշել նաև, որ մեզանից էլ է շատ կախված այդ գիտակցումը կավելանա թե ոչ, այսինքն չենք կարող ձեռքերս ծալած նստենք, ասենք, այ մեր պատվիրատուները օրինակ չեն հասկանում բրենդինգից։ Դրա համար սովորաբար այդ առաջին փուլերում շփման լինում է այդ ճանաչություն կոչվածը եւ ինչ որ չակերտավոր կրթական զրույցը, հա, թե իրան գիտակցում են ինչի համար այս բրենդինգը եւ ինչ դա կարող է տալ։ Հաճախ գալիս են շատ նեղ պատկերացումներով, իրանք ակնկալում են ինչ որ փոքրիկ արդյունք ստանան, բայց հետո որ հասկանում են կարող են այդ բրենդինգ ասածով ավելիին հասնել, իրանք են մոտիվացվում այն օրդերներ բացելու, էլի անգամ եթե մեզ դիմում են ինչ որ պրոդուկտի համար, որ նախատեսված է զուտ Հայաստանի համար, մենք այսպես ասած խրախուսում ենք, որ այդքան նեղ շուկա չվերցնի, որ համելը դրանով պիտի պենտը որց գնաք, որ կանակ բան շայեք։ Հավատը ցիկլ է, պիտի ապահովել է, էլի, այսինքն մենք ուզում ենք հայկական բրենդներ, դու էլ շանս ունես, արի մենք մրցույթի մասնակցելով քո շանսը միջազգային շուկայում ցույց տալու կմեծացնենք, այս պրոցեսները։ Բայց էլի ասում եմ, կարևոր է մեր երկիրը, մեր երկրի տնտեսությունը, ու մենք դրա մի մասնիկն ենք, ինքնանպատակ չի իրական մեծ հաշվես ամեն ինչը։ Ես մենք ուրիշ բան ենք ասել, մեր ուրեմն հայ բանից ֆոտոգրաֆներից մեկը մի քանի ամիս առաջ գնացել էր Ֆրանսիայի ինչ-որ հարավ, թե որտեղ բան, ու տենց ինչ-որ տեղի գյուղերով էր մանեկել, ու տենց նկարել է, շատ սիրուն, տենց ինչ-որ ծով, ես ինչ բան, տները շատ սիրուն, ամեն ինչ շատ սիրուն, ու տենց ինչ-որ Facebook-ում գրել էր, ոնց է ստացվում, որ ֆրանսիացիները ոնց որ համատարած ճաշակ ունեն, իսկ մենք համատարած չէ։ Իրական հետաքրքիր բան է ասում, ու sense որ մտածում ես, ինչ որ ճշմարտություն կա այդ ասածի մեջ, հա, երբ որ գնում ես, ասենք, Իտալիա ինչ որ գյուղերում, Ֆրանսիա հետ այդ հարավային ինչ որ գյուղերում, բան, հետո գալիս ես, ենթադրենք, մեր Երևանի շենքերն ես նայում, հա, տեսնում ես ինչքան ուրիշ ձևի է մոտեցումը առհասարակ։ Ես ձեր կարծիքն եմ ուզում իմանամ դրա վերաբերյալ։ Հնարավոր է, որ նկարանք, ասենք, որ հանրության ճաշակը, չգիտեմ, փոխվում է կամ հետաքրքրությունը ավելանում է դիզայնի նկատմամբ, կամ մենք անճաշակ ազգենք ֆրանսիացիների ճաշակով։ Իդեպ, որպեսզի ոչ մեկ չնեղանա, ասեմ, որ օրինակ նույն գերմանացիներն էլ են, էլի, շատ անճաշակ այդ առումով։ Մեր իտալացիները միշտ օրինակ բան են անում, ասում են, մտա աղջիկ ունենք իտալացի գոլեգա, ասում է, եթե ես ցենց աչկերս փակ բանից պահարանից ցենց շորեր ընտրեմ առանց նայելու, հակնեմ մեկը ավելի ճաշակով անտեմ եր գերմանացի գոլեգաների հակածը, ցենց էլ կա իրականում, հա։ Հիմա ես կարծում եմ մենք շատ այդ առումով շատ ավելի ճաշակով ենք քան գերմանացիները, բայց ինչ եք էլ կարծում սրա վերաբերյալ հայկական ճաշակի ու դիզայնի նկատմամբ հետաքրքրության հարց եմ տալ ինձ, միգուցե սխալը համեմատ տել համեմատվել ուրիշների հետ, լավագույն համատությունը դու քո հետ պետք է անես։ Այս մի հատ sense մի բան, առավելևս դրանով չենք նեղացնի ոչ մեկի, մինիմում։ Ես այստեղ չեմ ուզում նեղացնել, կամ չէ, չէ, մեկ չեք ուզում, չեք էլ չի ստացվի այդ դեպքում, էլի, նեղացնել, բայց ինչևէ, գիտեք, մեր մոտ քաոս է, ու այդ քաոսը չի գալի նրանից, որ մենք ուղղակի ունենք ինչ ունենք, կամ այս այրավիճակը, այսինչ հանգամանքն է, մեր մեջից է դա դուրս գալի։ Մեր ներսի վիճակն է արտահայտում մեր ստեղծած իրականությունը ամեն օր տարիներով։ Եկեք հասկանանք, մեր մեջ ի՞նչ է կատարվում։ Իրական այդ որ սկզբից ասացիր, որ ոնց որ դու քեզ ես թերթում, էլ ու տեղից ես նոր բան չես ստեղծում, դու քեզ ես իրական ինքնա ճանաչողության process-ը, կարելի ասել, էսենց հարց դա, միգուցե դա հենց է չխորանալու արդյունքն է։
եկեք սենց հարց բարձրացնենք, կարևոր չէ ստեպքում պատասխանները, կարևոր հարցերն են, երբ հադա սկսեն, երբ մեր այդ ճակերտների մեջ վերցնեմ, մենք մեր անճաշակություն, ես ասեմ մեկ-եկ մենք մեզ հետ համատենք, այդ իմաստով, երբ ասկսեմ մեր այդ անճաշակությունը, ինչից է դա առաջացել, եկեք խորանանք, ուսումնասիրենք, տեսնենք որտեղ է այդ շանգլուխը թաղված, որտեղ է այդ գծիկի թելը, եկեք հասկանանք ու բացենք, կամ կան տարբերակ այլ մոդելներ, այլ մոտեցումներ, ես մեկն առաջարկեցի, բայց այն որ պետք է ներսում փնտրելու խնդիրը, ինչ նշանակում մուտքը մարդը վերանորոգում է չենքի հարկմի, որից է մի հարկում իր բնակարանը և ավարտվում է իր վերանորոգման պրոցեսը, իր շքամուտքի երկու սալիկների վերջ, այսինքն սահմանը տեղը, հասկանում եք, այս ինչ էր, այս ոնց է, սենց կարելի է խորանալ գտել, մի րոպե, գտնելը մի բան է, լուծում առաջարկելը մի բան, մի այլ բան է, գործնականում այդ ամեն ինչը բերել իրականություն և մի այլ բան է, արդյունք ունենալը լրիվ ուրիշ բան է։ Ես կարծում եմ ամեն ինչ սկսում է ընդհանրապես խնդրի գիտակցումից, հա, հետո փորձում ես գտնել դրա որտեղից այդ արմատը, հա, խնդրի ու նոր սկսես ասենք լուծելը։ Տեսեք, ստե մի երկիր բան, դիզայն ու բրենդինգ ունեն պոտենցիալ ներուժ, փոքր միջոցով մեծ արդյունք ստանալու, այսինքն իրան որպես այդպես գործիք կարելի է կիրառել, ինչից նոր խոսեցինք այդ խնդիրները, թե որտեղ է, ինչը, ոնց կարելի է այդ ամեն ինչ գիտակցել, վերլուծել, գիտակցել, փոխել ու արդյունքի հասնել, ծանր բան է, մեծ բան է, շատ մեծ բան է, բեռ է, այնքան մեծ է, որ դուրան չես տեսնում գրեթե, ոնց որ մի ձուկ մի այլ ձկի օվկիանոսում հանդիպում, ասում ես ասում ես ջուրն ինչ հա, այնքան մեծ է, էլ, բայց դիզայնի և բրենդինգի, որի մեջ կա գաղափարի ներուժը, կարելի է լծակի օրենքով փոքր միջոցով շրջել այդ աշխարհը, մտավեք ինձ հենմանքետ, ես կասեմ, որ հենմանքետը գտնել այդ գաղափարն է, ոնց ազդել, դրա համար այս իմաստով դիզայն ու բրենդինգը ռազմավարական իմաստով ինքը զենք է, ինքը զենք է, մարդկանց վրա ազդելու զենք է, մարդկանց փոխելու զենք է, դեպի լավը և դեպի վատը, ոնց կօգտագործես այդ զենքը, այդ իմաստով մենք պետք է սա մի հատ վերարժևորենք, նախ մենք մասնագետներս պետք է դա վերարժևորենք, հետո համապատասխան թիմերի կամ խմբերի կամ ուղակների հետո հանրությանը ներկայացնեն։ Ամեն դեպքում դրական փոփոխության հնարավորության տեղ ես տեսնում եմ այնտեղ, որ առաջարկը միշտ չի, որ պիտի հարմարացնես պահանջարկին, որովհետև լինում է, երբ որ պահանջարկը շատ ավելի ցածր լեվելի վրա է, մակարդակի վրա է, ու բավարարելով այդ պահանջարկը ստանում ես ինչ-որ միջին կամ ավելի վատ արդյունք, շատ հաճախ էսօր լսվում է այդ արդարացումը տարբեր մարդկանց շուրթերից, որ ինչի է կորնակ մատուցում չակերտավոր կամ բարի բուն իմաստով ենթադրենք աղբ, ասում, հնչում այն պատասխանը, որովհետև դա այն ուզում, բայց երևի թե այդ մարդկանց ամեն անհատի ուսերին է դրած այդ բանը չասել ու ձգտել նրան, որ մարդա չուզի, հրամցնել մեկ ուրիշ բան, ավելի արժեքավոր մի բան և մարդկանց ստիպել գնահատել դա, և եթե դա կլինի ինչ-որ թրիչկաձև աճի միջոց ճանապարհ, դե տեստը էլ ինչ-որ տես կրթական պրոցես է էլի, ու այդ ոնց որ նաև դիզայնից է կախված էլի, չէ, ինչի եմ հենց դիզայնից եմ ասում, որ դուք որպես թիմ, հա, դուք ունեք շատ ավելի, չգիտեմ, շատ ավելի զարգացած ճաշակ երևի չէ, բայց գիտելիք, շատ ավելի շատ գիտելիք ունեք ես բնագավառում, ու ձեր դիմացինը ես, հա, ունեմ շատ ավելի ցածր գիտելիք, հիմա ես ունեմ, որտեվ անկիրթ եմ էլի ես բնագավառում, հասկանում ես, հիմա եթե դուք ինձ կրթեք, ասեք նայ, ես քո ուզածներ, այն որ ուզում էիր սենց ինչ-որ տեղին կանաչ գույներով մեբել, հա, մենք կարանք ես ավելի սիրուն սարքենք, ու դա քեզ ավելի շատ դուր կգա, ու դա քո տանը կսազի, մյուսին, մյուսին, բայց ինձ ոնց որ պետքա ցույց տալ էլի, ասել, գիտես ինչ կա, սա ավելի լավնա, որովհետև սենց, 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 դրա համար ես կարծում եմ, որ
Այս պրոբլեմը մենակ ձեր բնագավառում չի, հա, օրինակ էլի մեր հյուրերի հետ պոդքասթի, որ խոսում եմ, թե կրթական ոլորտում, թե գիտական, թե ինչ-որ բիզնես, բոլոր ոլորտներում մենք ունենք կրթական բաց, որովհետև միջի հիմա ոնց է եղել, ամեն մեկը իր գործն արել է, ասել է, դե, չգիտեմ, ասենք գիտնականներ չեն ուզում արդիք դառնան, դե ինչ արած, իրանց պրոբլեմն է, ասենք ինչ անենք, բայց ոչ մեկ չի արա, այնինչ հիմա բոլորը հասկացել են, որ չէ, իրանք պետք է գնան դպրոցներ, իրանք պետք է գնան ինստիտուտներ, ինչ որ հանրամատչելի ձևի այդ ամեն ինչը բացատրվի, մարդիկ սկսել են ինչ որ YouTube սերիաներ նկարել, հա, բացատրական, ու Boon TV-ի օրինակով տեսնում ենք, որ դրա պահանջարկը գնալով մեծանում է, այսինքն բանի էլի, ոնց որ այդ տիպի content-ի։ Դրա մասը թվում է դուք էլի այդ ճանապարհով կարա գնաք։ Ու այդ ճանապարհով գնում ենք։ Հիշեցի մեր ոլորտից եմ հիշում, մեջբերում Վալենտին Լարսը, ով որ Nestle ընկերության դիզայնի ղեկավարն է եղել, պատասխանատուն է եղել տարիներ շարունակ։ Բրենդինգի ոլորտի լեգենդներից է։ Իդեպ ինքը մեր մասին գիտեր, բայց մենք շատ ուշ իմացանք, որ ինքը ով է։ Բայց ամեն դեպքում ինքը քանի անգամ էր այդ կա, մենք իր հետ կապի մեջ ենք եղել, ինքը ծերագիր նամակներ մեզ գրում ցես բանը, բայց ինքը դրսից է։ Հա, Շվեդիա։ Շվեդիա։ Հիմա չկա էլ։ Չկա մացա։ Ցավոք, հա, մենք ուշ իմացանք, ով է մեզ այդ նամակները գրում։ Ինքը ասում էր, որ պարտադիր չի, որ այդ դիզայնը, որ դու անում ես, քեզ դուր գա, կարևոր է, որ իր կամ գեղեցիկ լինի, կարևոր է, որ իր առջև դրված խնդիրը լուծի։ Իրականում համ կարելի է համաձայնել այդ մտքի հետ, համ ոչ։ Մենք անձամբ մեր առաջ ենք դնում պատվիրատուի խնդիրը, որ պիտի լուծենք մեր բրենդինգով, մեր առաջ աշխատանքով, բայց միշտ ցկտում ենք մի աստիճան վերև տալ, մի աստիճան վերև բարձրանալ։ Վերջին գործերից օրինակ, ինչ որ օրինակ կարելիա բերել, ենթադրենք օճառի փաթեթավորումը, ինքը կարա լինի սովորական ուղղանկյունաձև ինչ որ տուփ ու նույն դիզայնը իր վրա լինի, նույն գրաֆիկան ու նույնպիսի, ասենք, էսթետիկ հաճույք կարա դա պատճառի ու վաճառք ապահովի, օրինակ։ Մի խոսքով, թեմատիկ ինչ որ լուծում կարելիա տալ այդ նույն տուփին, Մի աստիճան ավելի բարձրացնելով, ոնց որ էսթետիկ ընկալումը այդ հաճույք պատճառելով, ու միևնույնն է, դու այդ խնդիրը լուծելու ես, այսինքն այդ օճառը վաճառելու ես։ Բնականաբար հաշվի են առնվում այնտեղ ռեսուրսի ծախս եւ այլն, այդ ամեն ինչը չեն կարող ես աչք փակել, ասել սա գեղեցիկ է եւ վերջ, բայց ամեն դեպքում միշտ մի աստիճան վերև ոնց որ խփել այդ կետը, որին պիտի հասնես, դա շատ ավելի հերուն է տանում։ Դա սուպեր է իրական, ես ասում եմ, ոնց էր են բնավան, հա, բնավան, հա, այդ չգիտեմ, ծուվեր, միս, բան, չէ, այդ չգիտեմ, այդ բրենդինգը ֆանտաստիկ է, ես այնքան երկար եմ նայել ու սենց ուսումնասիրել, ես հավը սենց, ես ինչ ասում, ճիշտ պատմությունը էլի ամեն մեկի վրա, ու որ դու տեստում ես կողքի դրած, հաստատ այդ էս առաջինը, ոնց որ դա էլի ուշադրությունը գրավում աչքի, դրա համար այս մրցույթը, Pentworld-ը կամ առհասարակ ում հետ ենք մրցում, սա շատ կարևոր հասկանա ոչ մասնագետի համար, սա պատկերացրեք աշխարհի գրեթե բոլոր լավագույն հայտնի մեգա բրենդներ ստեղծող ընկերությունների հետ ենք մենք կռվում, այսինքն PepsiCo, Coca-Cola, Procter & Gamble, Unilever, Gigantների մի խոսքով, այսինքն ոնց որ իրանց բրենդներն է, իրանց սարքած բրենդներն է ու ծեր, հա, համաշխարային մի տարվա արդյունքում, համաշխարային մակարդակում ինչքան բրենդ սարքվելա, իրար հետ կռվում են։ Այս գաղափարային կռիվների կռվի մեջ ենք, ոնց որ մենք հաղթող դուրս գալ էլի։ Իրական շատ շեշտվում հիմա Pentworld-ի անունը, բայց ուզում եմ նշել անպայման, որ այդ մրցույթով չենք սահմանափակվում, ուղղակի քանի որ դա է այս աշխարհում շատ ավելի այսպես պատճակող, այդ դրա մասին ենք խոսում, բայց բազմաթիվ են մրցույթները, որին մենք մասնակցություն ունենք,
անույն Dieline կամ ADC Awards, Dieline չենք մասնակցում այլևս, 19-ից մասնակցում էինք, մասնակցում ենք, չմասնակցեցինք շատ հետաքրքիր միջադեպի պատճառով, բայց ինչև է, մասնակցում Չինաստան, Ամերիկա, Միացյալ Նահանգներ, էլ Իտալիա, այսինքն ինչ-որ հաղթանակներ, օրինակ այս տարի ADC Award-ին, որը Ամերիկայի Միացյալ Նահանգներում հիմնվել 103 տարի առաջ, 103 տարեկան մրցույթը գովազդի ոլորտում, այդտեղ ճանաչվեցինք տարվա լավագույն բուտիկ ընկերություն։ Okay. Ասենք այդ շատ մեծ բան է, էլի։ Ավելի նեղ մասնագիտական ոլորտի համար, հատկապես գովազդի ոլորտի համար, ինքը գերազանցում է ինչ-որ մի տեղ spend words։ Բայց Չինաստան, մենք հատուկ դիվերսիֆիկացրել ենք, որ կարողանանք ծածկույթ ապահովենք ամբողջ աշխարհի մասշտաբով, այդ մասնակցենք Եվրոպա, Ամերիկայի ոնց որ ասած, հա, բլոկը փակենք այդ կիսագնդի մյուս կողմ եւ Չինաստան, ասենք, այդ ծածկույթը ապահովում ենք։ Դա տես է դա, էլի, այսինքն ես կարծում եմ շատ մեծ խնդիր կա հենց ինքնես մեզ հավատալու մեջ, էլի, որ չէ մենք կարող ենք լինել այս ինչ բնագավառում առաջատարը, մյուս բնագավառում առաջատարը եւ առհասարակ որպես երկիր կարող ենք լինել ամենա, չգիտեմ, հարուստ երկրներից մեկը, ամենա շատ չգիտեմ, ստարտափ ստեղծող կամ ինչ-որ մի բնագավառում կամ շատ բնագավառում ամենաուժեղ երկրներից մեկը։ Բայց այդ դրան պետք է ոնց որ հավատանք, էլի, ու հենց այս տիպի հավատի կողքին կդնեի պայման խորանալը։ Դե ես կարծում եմ նայ, այդ առանց դրա չի լինի, հա, բայց ոնց որ առաջի հերթին շատ դրա մասին չգիտեն։ Դե հա, տես, ասենք, տես ձեր օրինակով ցույց ենք տալիս, որ հա, տես, այս մարդիկ չգիտեմ 12 տարի ամեն օր աշխատում են, հələ 20-ից որոշել են, որ երկու անգամ ավել են աշխատելու ու արդյունքը երևում է, հա, բայց այդ նրա համար է, որտեղ իրանք են սկսած շատ ուժեղ խորացել են։ Տես, օրինակ, նույն հասարակության մեջ գայտեվել արտահայտությունը, ամի խորացին չի տա պետ, հասկանաս, հակասում ես սրա, նախ հասկանում ենք ինչի համար ասում մի խորացի, մի ծանրացրու, այսպես է ես թեման, բայց մեծ հաշվով ինքը խաչադնում բոլոր տեսակի խորացումներին։ Հա, ընդունում եմ իրականում, չստացվեց բանավիճես, որտեղ ընդունեցի միանգամից, բայց ուրիշ բանով կբանավիճեմ, որ այդ մենակ մեր մոտ չի տենց, ասենք դու ասում ես հասարակության մեջ կա մի խորացի, ես կարամ ոնց որ հանրությունները, ոնց որ Գերմանիայի ու Հայաստանի հանրությունների համատեղ, բայց մենք չենք կարող մեզ այդ թույլ տանք, իրանք կարող մի քիչ իրանց թույլ տան, այդ մենք ընդհանրապես դա չենք կարող, դե նայ, հա, չենք շրջափակման մեջ, դե էսա իրան ժամանակն էլ ա գալու, որ իրանք է հասկանան, որ չէ ժողովուրդ ոնց որ թե պետք է խորանալ, բայց այդ ոնց որ տենդենսը համաշխարհային տենդենս է, հասկանում ես, հիմա ասենք ոնց որ երկու ճանապարհ կա երիտասարդի առաջ, ինքը գնա ու TikTok վիդեո նկարի ու դառնա TikToker ու հեշտ միգուցե ինչ-որ մի բանի հասնի, հա, որտեղ ինքը տեսնում է, չգիտեմ, ես մեկը հասել եմ, ես հասել եմ, երրորդը հասել եմ, որ ինքը կհասնի, հավանականությունը շատ փոքր է, բայց ինքը բոլոր դեպքում դա իրան հեշտ է թվում, կամ գնա ենթադրենք, չգիտեմ, ու դիզայն սովորի, գեղարվեստի ակադեմիա, մեսում, չգիտեմ ինչ, ասենք 4 տարի բակալավր, հետո 2 տարի մագիստրատուրա, 5-6 տարի սովորի, հետո բա որ դուրը չգա, բոլոր դեպքում ինչ երկար դժվար process է, այ այդ քո ասած խորանալու process-ն է, բայց սա էլի, հասկանում ես, ես տենց եմ կարծում, հիմա այն որ առանց խորանալու չի լինի, դա փաստ է, ու որ ընդհանրապես որ բարդ problem-ները ունեն բարդ լուծումներ, այսինքն բարդ problem-ները հեշտ զրոյով չեն լուծվում, այդ գիտակցումը, հա, մենք դի կամած-կամած ոնց որ բերենք, բայց այս տիպի խոսակցությունը իմ կարծիքով շատ կարևոր է, համաձայն ես, թե այո, հա, միանշանակ, միանշանակ պետք է բազմապատկել կարևոր բաները եւ կուզեմ մի փոքր խոսել բազմապատկման մասին ըստ մեր ոնց որ տեսիլի, հա, ըստ մեր վերծանացի, մեր մոտ ընդհանրապես մաթեմատիկայում բազմապատկվածը արդյունքը բազմապատկման արդյունքը բազմապատկվածն է, հա, տենց ոչ սիրո ոչ պրոֆեսորը դիտանտը ման կարդակով սան եկացնեմ, բայց բնության մեջ դիեզերքում բազմապատկվածը դա լրիվ ուժ բան է, այսինքն այդ տրանսֆորմացիան է,
ենթադրենք, ոնց համ կենթանի օրգան, օրգանիզմը, հա, կենթանի մարդ ծնվում, հա, էմբրիոն, հա, բջիջները կիսում են, ինչ-որ օրգան առաջանում, եթե մաթեմատիկայի օրենքով լիներ, ինքը մի հատ մեծ օրգան կառաջանար, ասենք, ինչ-որ միած սեր զանգված կներ, չէ, օրգաններ են առաջանում, հա, պրոցեսա գնում, և արդյունքում, այդ ոնց հասկացանք պրակտիկայում, մենք գրանցեցինք արդյունք, ասենք, ով, շատ լավա, եկեք արդյունքը գրանցենք երկու անգամ շատ, բազմապատկենք արդյունքը, վերջն արդյունքը ստացվեց ուրիշ բան, ոչ թե երկու անգամ դրա շատը, չորս անգամ շատը, վեց անգամ շատը, այս տրանսֆորմացիան է, որտեղ հասկանում ես ուրիշ պրոցեսներ են սկսում տեղի ունենալ, մինչ այդ դու չէիր գիտակցում, չէր երևում, ու այդ հասկանալով մենք հասկացանք, որ այն էությունը մեր ընկերության, հա, և մոտեցում աշխատանքի ճիշտ ենք գտել, որ նա երևակայության միջոցով կատարել տրանսֆորմացիա, անգլերենում հնչում է imagination for transformation, կամ imagine to transform, երևակայի, որ բարեփոխես, վերափոխես, բարեփոխես, այսինքն սա հիմա մեր ռազմավարության մեխն է, սրանով ենք մենք առաջնորդում, այսինքն մենք անընդհատ բազմապատկում ենք, հիմա այդ նաև խորանալով ենք բազմապատկերով, այսինքն խորանում ենք բազմապատկերով, որտեղ մեծ հաշով ուրիշ չես խորանում, ինքը տրանսֆորմացվում է, ճանապարհը թեքվում է, նոր էքսպերիմենտներ ես անում, նոր բաներ ես բացահայտում, սա ինձ էլի, ինչ ծանրաստացում, երևի կարծում, բայց մեծ հաշով. Ես քո հետ լրիվ համաձայն եմ, որ սկզբում երազում ես, բայց երազում ես դեթես, օրինակ, պիտի ճիշտ բաների մասին երազես էլի, որտեղ հիմա մարդիկ շատերը կան, որ երազում են, օրինակ, որ Հայաստանը դառնա մի հատ ինչ-որ ուրիշ երկրի մի մաս, հասկանում ես, բայց ըստիս, այդ նրանից է, որ իրանք չեն տեսնում, որ երազելով… Կամ իրանք դառնան մեկ ուրիշ երկրի մի մաս. Հա, դա էլ, հա, դա այդ ամենահեշտ տարբերակն է երևի, բայց այդ իմ կարծիքով էլ, ես կարող սխալվում եմ, բայց ինձ թվում է այդ նրանից է, որ ասենք այդ նույն մարդը չի տեսնում, որ Հայաստանը կարա ինքը իրան բազմապատկելով դառնա շատ ավելի ուժեղ, շատ ավելի գրավիչ ու շատ ավելի կայուն, դրա համար ինքը դրա լուծումը տեսնում է երազելով, որ ինքը պիտի դառնա ինչ-որ ուրիշ բանի մի մասը, դա էլ հեշտ է ավելի, երևի թե, բայց օրինակ նա ելի եմ ասում, մարդիկ, ովքեր որ իրանց փորձով ինչ-որ բան անցել են, ինչ-որ բանի մեջով խորացել են, բազմապատկել են, երազել են, էլի են բազմապատկել, էլի են խորացել, հա, իրանք ասում են մի ոպե ժորդ, հա, մտնելը ինչ-որ տեղ կա ու կա, բայց մենք ինչ-որ ուրիշի հանակ էլ ունենք էլի, հա, երբ որ մենք ինքներս մեզ ստեղծենք, երազենք, բազմապատկենք, խորանանք, երազենք, այս պրոցեսը. Եվ եթե հետ նայենք, կամ ուրիշ տեսանկյունից նայենք հարցին, նրանք ովքեր կամ շահագրգիր կողմը, որ ուզում է մենք մտնենք մի այլ կառույցի կամ վիճակի մեջ, միության մեջ, հա, ձեր չի տալի, որ մենք ես ամեն ինչ հասկանանք, գիտակցենք, որ մի ոպե, դուք կարող եք, իհարկե խոսացող ես դեպքում ես, երբ որ սա հասկացա, միջդեռ դա չի հասկանում, հետևաբար այն մարդը, ով կարա հասկանա, հիմա չի հասկանում, հետո կհասկանա, այնով հասկացել է, արդեն երկու բան անում, կամ անում ինչ-որ մի բան, կամ չի անում, անելուց էլ արդեն բնականաբար կարծում եմ ահագին բան արել էլի, և այդ անելու մեջ են մտնում է մեկ ուրիշին արտնասնելը, գիտեք այդ բանան էֆեկտը, բնության մեջ բանանը կանաչ վիճակից, երբ որ դեղնում է, այդ հասունացած պրոցեսն է, ինքը մի բանան արթնանում է, այսպես ասած դեղնում է, ու իրանից արձակում է ազոտ, այս ազոտը արթնացնում է մնացած բանաններին, և երբ որ բանանը ներմուծում է ինչ-որ մի երկիր, ասենք այս դեպքում Հայաստան, ինքը արկղի մեջ մի գիշեր, ինքը կանաչ, բանանը կանաչ, մի գիշեր ազոտ են
զրսկում արհեստական ճանապարհը սկսեցա։ Միջև առավոտ արդեն բոլորը արդեն նախնացած են, պատրաստ են վաճարկի, բայց բնության մեջ այդպես է, մի բանան արթնանում, հա, ու արթնացնում բոլորին, հա։ Հիմա այդ բնական պրոցեսն է, հոգեբանական եւ հոգեոր իմաստով մեր մեջ պետք է ունենա։ Հա, վստաբար։ Այսինքն, նայ, այն մյուս կողմի այդ ինֆորմացիան կա, որ չէ, դուք չեք կարա, չէ, ձեզ պետք չի, չէ, այ մարդ, ինչ, մի խորացեք։ Եկեք մենք ձեր համար կխորանանք, ձեր փոխարեն։ Բայց մյուս միտքն էլ պետք է հնչի, էլի, անընդհատ, չէ, չէ, ժողովուրդ, մի րոպե, մենք էլ կարանք խորանանք, մենք էլ կարանք ստեղծենք ու թող մնացածը մտածեն։ Այս դրվագը, չգիտեմ ինչքանով է տեղին, 14 թվականին մենք ունեցանք մեր առաջին մեծ որոշիչ ճգնաժամը ընկերության մասշտաբով։ Ինչ տեղի ունեցավ։ Նախ ինքը զուգադիպեց նաև համաշխարհային ճգնաժամի ալիքի հետ, մեր տնտեսվարողները ոնց որ ֆինանսները ժամանակի չվճարումները չարեցին, նախագծեր ունեն սառացրեցին, հա, ասենց, ու մենք հայտնվեցինք փակուղ առջ։ Բայց մի բան էլ տեղի ունեցավ, որի մասին ես քիչ եմ խոսում, բայց սա փաստ է։ Մենք ուղարկեցինք 11 աշխատանք Բելարուսիա Մինսկի մրցանակաբաշխությանը Բելի կվադրատին։ Ու ոչ մի աշխատանք չգնահատական չստացավ, ոչ մի աշխատանք անգամ շորտլիստ չանցավ։ Ու մեր մոտ տպավորությունը այդ մրցանակաբաշխությունը համարվում է շատ ցածր մակարդակերն, ամենայն ներքևներն այն այդ ժամանակ կարողացել էր չանցակ։ Հա, որովհետև մենք միջև այդ ունեցել էինք էլի Penthouse, Dyla եւ ասեն շատ Golden Drum, Golden Hammer, բան sense, ոսկիներ, լիքը, այդ մի գործից, մեղրի, բզից, ու մեր համար շատ տարնակ էր, այսինքն այնքան ենք դեմոտիվացվել, որ ոնց, մենք այս բելի կվադրատը չենք կարողանում հաղթելելու, մնաց եվրոպական, ամերիկյան, այսպես ամենաբարձր մակարդակի մրցույթները, հետո իմացանք դրա պատմությունը, որ ներքին կարգով այդ պոստսովետական երկրների մասնագետները ձեզ հատուկ մեզ ոնց որ կտրե հանել էին ասպարեզից։ Մրցակից տեսնելու ամբիցիաների ոնց որ ասած հարցեր իբր շահերի բախում, ես ընդհանրում եմ այսպես, հա, գիտեմ որ ընկերությունը, գիտեմ որ մասնագետները, գիտեմ ովքեր Ռուսաստանից, եւ այս պարտադրելի ասել սրա մասին Մոսկվայից, ավելի շուտ ոչ թե Ռուսաստանից, Մոսկվայից գտրել էին, այսինքն գիտեք ինչ տեղ ունեցավ, մենք մի փոքր շանսեր մնացել, հասցրեցինք մասնակցենք Dyla-ին մի հատ գործով եւ մյուս գործով Penthouse-ից, այսինքն մի տեղ շայց առաջի տեղ, մի տեղ շայց երրորդ տեղ, միշտ Բելարուսիայում իրենք կտրվել էին, ու սա մեր համար փաստ էր, որ մի րոպե, ստե մի բան ինչի, մենք էլ անտեսում ենք այս պոստսովետական երկրների պլատֆորմաները, հա, այդ դաշտերը մրցակցելու, գնում ենք միանգամից արևմուտք, Եվրոպա, Ամերիկա, ավելի այդ մասնագիտական աղբյուրներում հիմքերից ավելի շուտ ոնց որ այնտեղ կմրցենք, հա, որտեղ ավելի շատ են գնահատված, ու անցանք, չգիտեմ, Գինեսում ձեզ գրանցեն որպես ամենաշատ հաղթած։ Բոլոր դեպքերում Ժորժ ջան շատ կարևոր բան է կանում, ու ոնց որ սկզբում խոսացինք, մեր պետության համար նաև շատ-շատ կարևոր է։ Այն ինչ որ անում եք, հենց այդ մենտալիտետի առումով։ Հենց որ մերսի ձեզ շատ։ Այժմ շնորհակալություն ես հնարավորության համար, որ տվեցիր մեզ խոսելու հանրության հետ, մեր մասնագիտության ձեռքբերումների, մեր ասելու Հայաստանի ձեռքբերումներն ենք մենք համանում սա մասին, լինենք ոնց որ ասած գծի վրա, այսպես, հա, ալիքի վրա ավելի շուտ, հա, անպայման մենք խոստանում ենք գրանցենք շատ ավելի առաջ։ Սուպեր։ Այսպես շատ շնորհակալություն։ Շնորհակալություն։